Ընդհանրության պես բնություն չկա այդ ինչի զինես ասա։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մենք բնականաբար շարունակում ենք մեր բնաշխարհին ծանոթանալու գործընթացները և ուղղակի նաև այս բնության մեջ ուզում եմ մի քանի մտկերով կիսվել և քննարկենք, օրինակ տեսեք, անցյալ տարին անցավ իրապես շատ ծարաբերնված, որովհետև պետք էր հասկանալ մի բան, որ մենք որպես ընդդիմություն ընկալված լինելու խնդիր ունեին, և ես կարծում դեռևս ունեմ։ Խնդիրը հետևյալն էր, մարդիկ ասում են լավ, հեղափոխություն է եղել, ինչի ա պետք ընդդիմություն, բայց ուզում ձեզ բացատրել և տեղեկացնել հետևյալը, որ ընդդիմության գործը իշխանությանը հսկելն է և իշխանության գործունեությանը հետևողական դիտարկում իրականացնել։ Օրինակ, պատկերացնենք ինչ որ սխալ է տեղի ունեցել, ինչ եք կարծում դրա մասին, եթե լռում է իշխանությունը, ով պետք է խոսի, եթե ոչ մենք, այսինքն մենք ասում ենք, այս բանը սխալ է կարել, իրենք այդ սխալը կամ ուղում են, կամ ասում են, սխալ չեն կարել, լավ են կարել, օրինակ, բայց պատկերացրեք, եթե մենք դա չենք ասում, և ասողները նախկին իշխանության ներկայացուցիչներն են, այդ ասածը որևէ դեպք տեղ չի հասնել, այսինքն մեր ժողովուրդը պետք է դիտակցի, ուզում է ընդդիմություն Աշոտյաններին, թե մեզ։ Ես կարծում եմ ժողովուրդը այդ որոշումը կայացրել է դեռևս դեկտեմբերի 9-ին և որոշել է, որ ընդդիմություն որպես ընտրել են մեզ։ Եթե այդպես չլիներ, կընտրեին ՀՀԿ-ին, հիմա հանրապետականը կլիներ ընդդիմությունը, օրինակ խորհրդը հանրապետական, բայց ընտրել են մեզ։ Հետևաբար այստեղ հասկացված լինելու խնդիրն այն է, որ մարդիկ պետք է հասկանա, որ մենք ինչ անում ենք, ուզում ենք, որ ավելի լավ լինի, այսինքն քննադատում ենք, ուզում ենք ավելի լավ լինի, օրենքի նախագծեր ենք ներկայացնում, որին իշխանությունը չի համաձայնում, էլի միտված նրան, որ ավելի լավ լինի։ Պարզ է, որ հեղափոխությունից հետո բավականին բաներ դրական ճանապարհով ընթացք ունեն և դա մենք միշտ ողջունում ենք և աջակցում ենք։ Հիմա մեզ անթատ գրում են, ասում են, իշխանության հետ եղեք, իշխանության կողքին կանգնեք և այլն և այլն, ոչ ջան, ինչ անշանակում կողքին կանգնել, ոնց կարելի է քաղաքականությունը կենցաղային մակարդակում քննարկել, օրինակ մարդը մարդի կողքին կանգնել, քաղաքականության մեջ քաղաքական ուժեր են, ունեն բանաձևեր, ծրագրեր, նպատակներ և դրանից բխող գործողություններ են իրականացնում։ Ես ա, այսինքն մենք ակնկալում ենք, որ 20 թվականին որ նախարարը որտեղ սխալ թույլ տվեց, հանկարծ ինչ-որ կոռուպցիոն սխեմայի մեջ մտավ, մենք պետք է դա բարձրաձայնենք և շատ սուր քննադատենք և ձեզ իրազեկենք։ Մենք ակնկալում ենք ձեր աջակցությունը այդ հարցում, որպեսզի ավելի լավ լինի։ Ինչ խոստում, որ տրվեց, չկատարվեց, դրան էլ հետևողական լինել, ինչ սխալարվեց, դրան հետևողական լինել։ Հիմա Երևանի քաղաքապետարանին անդրադառնալ, ասում ենք կամ ազեն վերցնում, ապես են տարի, չի ընդրդվություն, ասում ենք, հա հոտուն չի տարը, դե պատկերացրեք ինչ-որ մեկի դիմել աշի ընդրդվություն ստանալու և մերժվել է, հիմա այդ մարդ ինչ ա մտածում, մտկերի մեջ անգ, ես մա կարող ա պետք ա կամազ արնեի, դրա համար չեն տվեց ընդրդվություն, մտածմունքների մեջ ա, արդյոք կարելի ա սա դարձնել նման ճղճին թեմա, բայց մենք ինչ ենք ասում, եթե ամբողջ աշխարհում ասում ենք նման պրակտիկա կա, 88 հատ մանդատ ունեք, օրենք բերեք, ընդունեք, այդ օրենքով արեք, օրենքով արեք, բա ինչ, չեք կարողանում ընդունել, ասեք մենք ընդունենք, այ ախպեր ջան, բայց երբ որ սխալը մենք ցույց ենք տալի բարձրաձայնում ենք, մի զարմացեք, մի ասեք, վայ, բա ինչ եղավ, բա ոնց եղավ, այդ ուղղակի մի օրինակ էր, բայց ամփոփելով ուզում եմ ասեմ, որ շատ լավ տարի ա մեզ սպասվում, ավելի շատ շինարարական աշխատանքներ երկրում կլինեն, ավելի շատ շինարարություններ կլինեն և հա, չմորանամ, այն հանրապետականի քաղաքապետեր կան է մի քանի տեղ սառած մնացել են, ժողովուրդ ջան, իրանք այդ շինարարությունները, ճանապարհաշինություն, շենք վերանորոգել, դպրոցները վերանորոգել, փորձում են ծախել ժողովրդի վրա, որ դա իրանք են անում, հիմա ասեք իրանք ոչ մի կապ չունեն, չփորձեն հանկարծ այդ թալանչիները, մանդատագողները որևէ կերպ
պետական բյուջեի միջոցները, հեղափոխության արդյունքներով գեներացված գումարները, որի շնորհիվ այսօր շինարարություններ են լինում, դա ներկայացնեմ որպես իրանց սխրանք կամ իրանց ձեռքբերում։ Ուշադիր եղեք, եղեք իրազեք, լավ մնացեք, կապի մեջ։